Բարև ձեզ, հարգելի հայր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք եւ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Ստեղ իմ մոտ փառք Աստծո ամեն ինչ նորմալ է։ Հիասքանչ արևային օր, եղանակը 20 աստիճան եւ ուղևորվել ենք դեպի մարտական, ասում եմ, մի հատ հարթակ, որտեղ իմ աշակերտներից մեկը այսօր պետք է ելույթ ունենա, ասինքն մարտն չի, եւ էներգիայով եւ դրական լիցքավորությամբ գնում ենք դեպի մարտահրապարակ։ Այդ ընթացքում մի փոքր ուղի եթեր, իհարկե իրադարձությունները սրան կարիք են տալիս, որպեսզի ես եթերը լինի։ Դուք շատ լավ գիտեք, որ Նիկոլան Կոտրելին 2 օր առաջ Մոսկվայի մեջ եւ այնտեղ սպասելիքները տարբեր կողմերից շատ էին։ Իհարկե ամենամեծ սպասելիքը ուներ Իխլամը, Գոչվորստանի բռնապետը, հաջորդ անձնավորությունը, որը մեծ սպասելիք ունեք, դա հենց ինքը Պուտինն էր, եւ որոշ երկրների առաջնորդներ եւ որոշ երկրներ շատ ուշադիր եւ ջղաձգված, նույնիսկ կարելի ասել, սպասում էին, թե ինչա կատարվելու Ռուսաստանում։ Ավելի ճիշտ, թե Նիկոլան Կոտրելին իր մեջքը ուղիղ կարողա պահի, թե կոտրվելու է։ Բայց ինչպես բազմիցս ասել եմ եւ ձեզ բացատրել եմ, ինչի եմ ես ասում, Նիկոլան Կոտրելի է, ու դա է նրա ածականը, նրա անունը, ասենց ասեմ, պատմության մեջ այնպես է պատմություն մտնելու, որովհետեւ ինքը կարողանում է ամեն պարագայում, ինչեւ հիմա կարողացել է եւ կկարողանա մեջքը ուղիղ պահի։ Ուրեմն Իխլամ եւ Պուտին համագործակցող Օննաշ Չելավեկ իրար սիրում, հարգում են, մի խոսքով մի գույթ հրավիրել են Հայաստանի Մոսկվա։ Իհարկե բոլորը շատ լավ հասկանում են, որպեսզի ինչ-որ բաներ պարտադրեն կամ ինչ-որ բաներ թելադրեն, որպեսզի ստորագրի ինչ-որ փաստաթուղթ Նիկոլան Կոտրելին, որը ոչ հայանպաստ է։ Մեծ ակնկալիքով սպասեցին Նիկոլան Կոտրելին եւ Նիկոլան Կոտրելին գնաց Մոսկվա, Ռուսաստան։ Կան մարդիկ, ասում են, ինչի ես գնում Մոսկվա, այսինքն պրոբլեմից խոսափելու ամենալավ ճանապարհը դա չգնալն է, այսինքն որ չգնաս, պրոբլեմ չկա, ամեն ինչ կվերջանա։ Իհարկե սա այսպես չի, եթե չգնաս, դա մի հատ ուրիշ ազդակ է, իսկ եթե գնաս, այո, դժվար է լինելու, բայց եթե կարողանաս չոր դուրս գաս, դա հիասքանչ է եւ դա տեղի ունեցավ 2 օր առաջ։ Ուրեմն ասենց ասեմ, Ռուսաստան գնալու համար պատճառը Արցախի կամ Հայաստանի անվտանգությունը չէր, խաղաղության պայմանագիրը չէր, գնացել էին ինչ-որ էկոնոմիկական ֆորումին մասնակցելու, որտեղ Հայաստանը հիմնական աթոռ ունի, իսկ Ադրբեջանը հրավիրված էր որպես հյուր։ Մենք շատ լավ հասկանում ենք, իհարկե բոլորը շատ լավ հասկանում են, որ ինչի համար էր Ադրբեջանը հրավիրված, եւ այդ կլոր սեղանի շուրջ միանգամից հստակ դարավ, որ Հայաստանը ՀԱՏՄ այդ երկրների այդ էկոնոմիկական միության շրջանակներում այդ անդամների ամենահզոր, ամենաուժեղ առաջընթաց ունի, 12.1% աճը սպասվում, 12.6, եթե չեմ սխալվում, արդեն իսկ աճը կար, սպասվում է նույն չափի աճ, այսինքն Հայաստանը սլանում է դեպի վեր շատ ուժեղ տեմպերով, եւ այդ էկոնոմիկայի համայնքի ինչ-որ միտեղ լավ լինելը շատ մեծ չափով ներկադրությամբ կախված է Հայաստանի էկոնոմիկայից, որը շատ լավ իրան դրսևորում է։ Վահան Քերոպյան, կոմպլիմենտներս Հայաստանի քաղաքարավարություն, կոմպլիմենտներս, շնորհակալություն։ Ուրեմն Իխլամի այնտեղ այցելելը եւ Պուտինի հիմնական ցանկությունը նա չէր, որ Նիկոլը գնար ու Նիկոլին գովար ասերես ինչ լավա ձեր էկոնոմիան։ Խոսակցություն պետք է բացվեր, իհարկե այդ ֆորումից հետո առանձին, որ
Արցախի հարց կա, խաղաղության պայմանագիր, այնտեղ ինչ որ միջազգների հարց, եւ պիտի Նիկոլին թելադրեին, կանեն որ ասում են նեղեին, որ ինչ որ բաներ ստորագրեր։ Ուրեմն ի՞նչ տեղի ունեցավ։ Խոսակցության ժամանակ Երակոմ, նույնիսկ Խարակոմ, այնտեղ Բելարուս բանն էլ կային տարբեր երկրներ, Նիկոլան Կոտրելին մի ճանապարհ անդրում, այսինքն մի բանաձև այնտեղ կիրառում, որտեղ իխլամի պարտադրումը ուզած չուզած ռեակցիա ցույց տա։ Ռեակցիա ցույց տալու ժամանակ քայլ առ քայլ շախմատի նման, նա գիտի ոնց ասի, ոնց հարցնի, իսկապես հավատացեք, որ այս սցենարը արդեն քննարկվել էր մի քանի անգամ, չի կարող ուրիշ ձև լինի, սա պատահականություն չի, որ եթե մենք սա ասենք, նա սա է ասելու, եթե նա սա ասի, մենք սա պետք է ասենք, ու քայլ առ քայլ իխլամին բերինք ցցին ծուղակը, և ինքը իր ձեռով ձախողեց այս հանդիպման իրանց պլանավորած այդ Հայաստանի ներքաշելու դեպի իրենց կողմ պլանի ջախջախմանը։ Պլանը խաթարվեց։ Ուրեմն, այստեղ խոսակցություն գնաց ամսի 9-ի Երակոմ պայմանագրից, որը ուժի մեջ է, Ռուսաստանն ա դրա գլխավորը, չի կարող շղթի, իսկ այդ պայմանագրում գոյություն չունի միջանցք որպես այն գաղափարը, որը Ադրբեջանն անցկալու։ Այսինքն Լաչինում կա միջանցք, որը ռուսների տիրապետության տակ է, այսինքն հսկողության տակ է, եւ այնտեղ Ադրբեջանը իրավունք չունի որևէ անցակետ դնի։ Եվ այդ անցակետը խոչընդոտում է ճանապարհների բացումը եւ խոչընդոտում է այդ ճանապարհները, որի հետեւանքով էկոնոմիան այդ ֆորումը, այդ էկոնոմիան ընդհանուր վնաս է կրում։ Այդ կտրվածքով թեման բերվելա ներս, դրա վրա իհարկե իխլամը խայծը ուտում է ու ռեակցիա է ցույց տալիս։ Ռեակցիան նաեւ որ եթե կա այդտեղ միջանց, մենք էլ միջանցք ենք ուզում Զանգեզուրում, դրա պատասխանը գալիս է, որ Զանգեզուրում դու չես կարա միջանցք ուզես, որովհետև Երակոմ պայմանագրի մեջ միայն եւ միայն խոսվում է Արցախ-Հայաստան կապող միջանցքի մասին, Զանգեզուրում չկա այդպեսին եւ չի լինելու։ Ես դրանից հետո հետևում է Արցախի ժողովրդի անվտանգությունը եւ վերջի վերջո հետևում է այն փաստը, որ բանակցությունները, որ պետք է լինեին, խոսակցությունները խափանվում են։ Ստեղ մի հատ կարևոր բան կա, տեսեք, Իխլամը փորձում է իր թեզը առաջ տանի, դրանով իսկ հանդերձ նա բերում է նոր պրոբլեմներ առաջ, որովհետեւ սա մշակված ծրագիր է Նիկոլան Կոտրելի եւ նրա թիմի կողմից, եւ դա օպտիմալ ձևով կիրառվեց այդ օրը, այդ նիստի ժամանակ։ Տեսեք ինչ է ասում Իխլամը, ստանդարտ իրանց պատմությունն է, ասում է Արցախի ժողովուրդը, Արցախի հայերը մեր ադրբեջանցիներն են, ասում է պետք է ինտեգրվեն իրանք ու ապրեն որպես հայկական համայնք Ադրբեջանում, բայց ադրբեջանցի են էլի, պասպորտ ունեն, բան ունեն։ Նիկոլի պատասխանը ստեղ ի՞նչ է լինում, ասում է եթե կա հայ համայնք ադրբեջանցի Ադրբեջանում, էլ ի՞նչ համայնքներ կան։ Այս նախադասությունով նա մի հատ մեծ ական է դնում Ադրբեջանի պետականության տակ, որովհետև մենք շատ լավ գիտենք Ադրբեջանում մինիմալ 40% է ժողովրդի, նրանք իրանց չեն ասոցացնում թուրքերի հետ, ալաններ կան, լեզգիններ կան, այնտեղ չգիտեմ, քրդեր կան, բաներ կան, եթե այնտեղ խոսացվում է հայ խմբի մասին, հայերի մասին, ադրբեջանցի ու Ադրբեջանում ապրող հայեր, այստեղ հարց է բարձանում, Ադրբեջանում ապրող էլ ինչեր կան, ինչ ազգեր կան, եթե հայերը իրավունք ունեն հայեր կոչվեն, իրավունք ունեն ինտեգրվեն, ինչու ինչպես ադրբեջանցին ասում այ Ալիևը, իրանց լեզուն խոսան, իրանց կրոնը ունենան, իրանց նույնիսկ ղեկավարությունը ունենան, ու սովետի ժամանակ էլ չէ տենց, ինչի չեն կարող ուրիշ ազգերը դա ունենան։ Այսինքն այս ականը երեքի առաջի օրը դրվեց հենց այդ ադրբեջանի պետականության տակ, որը ծուղակ էր Ալիևի համար, պատրաստված պատասխան Նիկոլի կողմից,
Երբ որ Իխլամը խոսում է հայ ժողովրդի մասին, ովքեր Ադրբեջանում կարող են ապրեն, Հայաստանը խոսալու է մնացած ազգերի մասին, ովքեր ապրում են Ադրբեջանում, ու նրանց իրավունքների մասին։ Սա երկրորդ քայլն է։ Եթե ունեն այդ մարդիկ ապրում են, դու ասում ես նրանք ունեն իրավունքներ։ Մենք համաձայն ենք, որ իրավունք ունենք, բայց մենք կարծում ենք, որ դուք չեք կարողանում պաշտպանել այդ իրավունքները։ Դուք բազմիցս այդ իրավունքները չեք պաշտպանել եւ խախտել եք։ Ինչ է ասում Նիկոլան Կոտրելին, ասում է մենք համաձայն ենք, որ Ադրբեջանի ամբողջականությունը ընդունենք, բայց Արցախը եւ Արցախի արցախահայությունը նրա եւ նրանց իրավունքը պիտի պաշտպանվի համաշխարհային օրենքի շրջանակներում։ Այսինքն, ցած մի քիչ ավելի պարզ ասեմ, ՄԱԿ-ի կանոնադրությամբ եւ ՄԱԿ-ի մասշտաբներով պետք է պաշտպանվի։ Այսինքն, այդ Ադրբեջանից զատ եվրոպական արևմտյան երկրները պիտի գան ու պաշտպանեն։ Այստեղ մի հատ նրբություն կա, որտեղ Իխլամը մի հատ բառակապակցություն ասում, ինչ որ բան ասում, որը շատ ձեռնտու էր Հայաստանին եւ Նիկոլին, եւ պատճառ տվեց, որպեսի հանգիստ ձևով խափանել այդ բանակցությունները կամ ինչ որ խոսակցությունը, որը դրանից հետո այդ հանդիպումից հետո պետք է գար։ Ուրեմն Իխլամը ինչ ասում, ասում է Զանգեզուրի, ասում է բարերն եք խոսում, բան եք անում, Զանգեզուրը էլի այդ մի հատ միջանց կա, Պուտինը լա ասում է միջանց կա, միջանց չի ասում, այդ բարերը այդ մի բան արեք, այդ իրավաբանական տերմինները, ասում է մեծ հաշվով պետք է նայես, տեսնես այդտեղ ինչ է կատարվում, աֆերիստության վերջի աստիճան էլի։ Բայց Նիկոլի ռեպլիկը, պատասխանը դրան, նրանց դրթեց, այսինքն Իխլամին դրթեց, որ կաշվից դուրս գա ու մի հատ այն կներեք բլթցնի, ու դա այդպես էլ եղավ։ Իխլամը հելավ ասեց Զանգեզուրում պիտի լինի միջանց եւ Ռուսաստանը համաձայնա մեր հետ։ Մենք բոլորս գիտենք, որ Ռուսաստանը համաձայն է, բոլորս էլ հասկանում ենք, որ Ռուսաստանին է պետք այդ միջանցքը, նրանք են հսկելու, եթե լինի, բայց Ռուսաստանը երբեք դրա մասին չի խոսացել։ Ռուսաստանը Հայաստանին դրդել է, ճնշել է, ասել է Ադրբեջանը ուզում է։ Ուստի ի՞նչ տեղի ունեցավ։ Բացահայտվեց համայն աշխարհին եւ բաց ձևով, բաց տեքստով, Ռուսաստանը եւ Ադրբեջանը ուզում են միջանցք Զանգեզուրում, Սումնիքում։ Ու ի՞նչ է այդտեղ կատարվում։ Նիկոլան Կոտրելին այդտեղ պարզ է, ասում է, եթե դուք հիմա պարզ է, դուք ուզում եք ինչ-որ միջանցք, ինչ-որ միտեղ, ու դուք հիմա ուզում եք բանակցեք։ Բանակցելու երրակողմ ֆորմատը կամ զրուցելու Ադրբեջանն է, Հայաստանն է եւ նիտրալ Ռուսաստանը, որը այդ արանքում է։ Այս պարագայում Ռուսաստանը նիտրալ չի, այսինքն Հայաստանը պետք է նստի բանակցի Ռուսաստանի եւ Ադրբեջանի դեմ, եւ չկա մի երրորդ ուժ, որը նիտրալ ձևով մոնիտորինգ անում եւ ըստ չորը թացից առանձնացնում է։ Դրա պատճառով ոչ մի իմաստ չուներ ընդհանրապես նստել եւ խոսալ այդ երկու խմբի հետ։ Եվ դա է եղել պատճառը, ես վստահ եմ, որի այդ արգումենտի օգտագործում կարողացել է Նիկոլան Կոտրելին այդ սիտուացիայից նորից դուրս գալ։ Այսինքն գնաց այնտեղ, չափալախեց Իխլամին, չափալախեց իրաց լեզով, ասեմ, էլի, որովհետև չափալախը հայերեն բան չի, բայց որ իրանք հասկանան, էլի, իրանց այդ 5-րդ շարասյունն է լավ հասկանում այդպես բառը։ Չափալախեցին Պուտինին, չափալախեցին Իխլամին եւ Սիրյուն գո եւ զբարդ եւ ուրախ ձեւով վերադարձավ մարդը իր երկիր, իր ժողովուրդ։ Նիկոլան Կոտրելուն ես երբևիցե սենց ինքնավստահ եւ սենց ուժեղ, ես ամենայն վստահությամբ եմ ասում, երբևիցե ես չեմ տեսել նրան այս հարթակներում, իհարկե, այս բանակցությունների բանով։ Եթե Ռուսաստան էր գնում, ապա միշտ եւ միշտ մտահոգ, ուշադիր, որ ինչ-որ բան չասի, որ այն չի, ինչ-որ բան չլինի, իհարկե Եվրոպա-Ամերիկա գալուց ավելի հանգիստ, բայց Ռուսաստանում այս տարի ոնց որ ձուկը ջրում գնաց, դա նրանից է, որովհետև Ժորժ ջան, հասկանում եք, մեր ղեկավարությունը
օրից օր, շաբաթ շաբաթ, ամիս ամիս, տարես տարի փորձառություն է ձեռբերում, փորձառու է դառնում, փորձ է ձեռբերում, եւ ավելի հմուտ են դառնում, եթե ինչ որ 5 տարի առաջ ասում են Նիտո, Նիկոլը ոնց պետք է կառավարի, եկելա չգիտի բան, հիմա այդ բանը չեն կարա ասեն, այդ մարդը 5 տարի արդեն կառավարում է մի պարագայում, որ այդ 5 տարին կարելի է համեմատություն բերել 10-ից 15 տարի կառավարման հետ։ Ցնցումներով, եթե օրվա ռեժիմով չէ ամեն շաբաթ ցնցումներ է եղել, ու այդ մարդը այդ հարցերը լուծել է։ Ու հիմա այս հզոր անկոտրելի անձնավորությունը իր թմով իհարկե եւ խորհրդատուներով եւ այլն եւ այլն, դուք շատ լավ գիտեք, որ մարդիկ կան, որոնք առաջվա Երևանի քաղաքապետը Շիրինյանը, Լևոն, ինչ որ մարդիկ խորհուրդներ են տալիս տարբեր բնակավարում եւ դիվանագիտական առումով եւ մանավանդ Ռուսաստանի առումով մենք շատ ուժեղ մասնագետներ ունենք հիմա, որոնք Նիկոլ Անկոտրելու կողքին կանգնած են եւ ճիշտ ձևով փորձում են օգնել, որպեսզի այդ մարդը հայկական հարցը առաջ տանի։ Ու դա ի ցույց դրվեց 2 օր առաջ։ Մտավ ջուրը, 4 դուրս եկավ ջրից։ Ռսների մամուլն եմ կարդում, ասում եմ մտել է բերլոգան, այդ որջը արջի, ասում եմ մտավ առանց պրոբլեմների դուրս եկավ, իրանք են ասում, նեղվել են ուժեղը, իսկ Հայաստանը օրեցօր ուժեղանում է, էկոնոմիան է ուժեղանում, կախվածությունն է ուժեղանում, մանավանդ Ռուսաստանի այս 2-3 տարվա մեջ, մանավանդ այս բաները որ եկան, սահմանափակումները Ռուսաստանի դիմաց եւ այլն եւ այլն, Հայաստանը այնքան կարևոր դարձավ Ռուսաստանի համար, որ որոշ հարցերում, եթե Հայաստանի հետ կապը խզի էկոնոմիային, Ռուսաստանը նույնպես մեծ խնդիրներ ունենալու։ Եթե 5 տարի առաջ Հայաստանը 100% կախում ուներ կամ թեկուզ 90% Ռուսաստանից, հիմա Հայաստանի կախումը 50-60% Ռուսաստանի կախումը Հայաստանից, 20-30-40 եթե տոկոսներով կարելի ասել, իսկապես շատ մեծ կախում ունի Ռուսաստանը հիմա Հայաստանից։ Հələ չխոսամ այդ հապկի հարցերով, հիշում եք Ղազախստանում Հայաստանը հելավ, կազմակերպեց, տարավ, այն սիտուացիան փրկեց։ Հայաստան, այո, տարածաշրջանում ասիչ, հիմա դեռ չէ, բայց այդ ճանապարհի վրա է։ Դուք շատերը ասես կասեն, լավ, Հայաստանը ինչ ասիր, բան, մի փոքր էլ համբերեք, մի փոքր էլ սպասեք, 2 տարի ավել չէ, 2 տարի էլ սպասեք, կտեսնենք Հայաստանը որտեղ է եւ մնացածը որտեղ են։ 5 տարի առաջ, 4 տարի, 3 տարի առաջ ասում էին Վրաստանում լավ է, բա Հայաստանը ինչի՞ բան։ Հիմա վրացիք նախանձում են եւ Հայաստանի, եւ Հայաստանի հայ։ Ես ինդիվիդուալ հարցերով չեմ խոսում, Ժորժ ջան, Հայաստանում կան հարուստ մարդիկ, կան աղքատ մարդիկ, կան աշխատող ջան, հարցը դրանում չի, ընդհանուր հաշվով, ընդհանուր մակարդակ եւ միջին վիճակագրությունը, միջին խավը, ասենց ասեմ, մեծանում է Հայաստանում, աղքատները քչանում են, հարուստներն էլ են քչանում, այդ օլիգարխները, իսկ միջին խավը աճում է, նորմալ խավը, նրանք ովքեր որ նորմալ կարողանում են հիպոթեքով տուն առնել, ասենք ինչ որ վարձով, թեկուզ վարձով երեխան դպրոց գնա, ուտելիքի խնդրեմ չունենան, այդ խավը, որը շատ փոքր էր Հայաստանում, սկսել է մեծանալ։ Հայ մարդը, տուրիստների մի հատ հարցրեք իմ ընկերները, ովքեր Հայաստան են գնում գալիս են, ոչ մեկ չի բողոքում, եթե ժամանակին գնում գալիս են, ես իմ քաղաքից իմ ընկերոջ մայրը գնացել էր Հայաստան Սերժիկի տարիներին, եկել էր ասում էր Էդվին ջան, չեմ գնալու էլ, զզվել էր ու երկար տարիներ չգնաց, մինչև այս վերջերս նորից գնացել է, նենց էր ուրախացել, ասում փոխվել է, ասում նորից եմ գնում, փոխվել է Հայաստանը, պետք է կույր լինես, որ չտեսնես, որ Հայաստանը փոխվել է դեպի լավը, իսկ այդ հները, որոնք փորձում են ներկայացնել, որ ամեն ինչ այնքան վատ է, եւ եթե ամեն ինչ այդքան վատ է, ինչի՞ ամեն ինչ այդքան լավ, հիմա խոսում են մենակ թասիպից, բա թուրքը մտել է մեր հող, չգիտ, ուրիշ բան չկա, չեն կարող ասեն Նիկոլը թալանում է, չեն կարող ասեմ, որ միջի խավը մեծանում է, չի մեծանում, չեն կարող ասեմ, որ Հայաստանի վիճակը ուրիշ էկոնոմիայի, ասենք, բարեկեցիկության բանի հարցով լավ է, Արցախը տվեց, Արցախը տվեց, դա է մենակ,
այդ հարցախի հարցներ բրծնի, մի հատ ուրիշ բան են գտնելու։ Հիշում եք, որ պատին ծակ էին անում, մեխ էին կոխում, ասում էին, տեսեք, մեխ են կոխել, ծապատերը փչացնում են դրանք, ինչ եղավ այդ հարցը։ Վերջը Հայաստանում ոչ մի շենք չեմ չի փչացնում կառավարությունը։ Էդի մորեխային քաղաքականություն է, մորեխները տենց է, չէ՞, շատանում են, մեկ էլ դեն մեջ չկան, մի տարի նորից շատանում են։ Մի բան կգտնեն, կգցեն ժողովրդի մեջ, կծամեն, բան կանեն, այնքան որ կլնգեն, ասեն Նիկոլը վատա, Նիկոլը պտի գնա։ Նիկոլ, ամեն ինչով ես հարցում, ես հեղաշրջում, հեղափոխությունից հետո ամեն ինչը սկսվեց Նիկոլով, ամեն ինչը վերջանում է Նիկոլով։ Սրանք շատ լավ դա հասկանում են։ Կա մի հանձնավորություն, որը անկոտրելի է, կոռումպացված չի, նվիրված է, նա նույնիսկ ընտանիքին հանձնել է արդեն հանձնել է։ Երբ նա Աշոտին ուղարկեց պատերազմ, նա արդեն հանձնեց Աշոտին։ Երբ որ ասում են եկեք իմերեխուն տարեք, երիներին բերեք, հանձնեց։ Երբ որ Աշոտին գողանում էին մեքենայով, նա արդեն հանձնել էր Աշոտին։ Իմիջայլոց, գող այդ առևանգումից հետո, երկու օր հետո նկարին ուղարկեցին, Աշոտը նստել էր նույնիս համայնքային այդ ավտոբուսի մեջ, տրանսպորտ ճանապարհորդում էր։ Աշոտը Աշոտն է, Աշոտն էլ չի փոխվում, հասարակ բանվոր զինվոր հերոս տղայ է։ Այդ դրա համար գնահատել է պետք հզոր առաջնորդին, գնահատել է պետք նրա թիմը, որը նա ունի, գնահատել է պետք Հայաստանի մեջ փոփոխությունները դրական, և պիտի լուրջ չմնանք, եթե ինչ-որ բան տեսնում ենք, որ տեղը տեղին չի, որ Հայաստանում ասենք Նիկոլն է կառավարում կամ ամեն ինչ դեպի առաջ է գնում, չի նշանակում, եթե ինչ-որ մի վատ բան դենաս, զեն չանես։ Հարցը դրանում չի, ուղղակի էական, ինչ-որ պետք է ռեալ լինի, ոչ թե գնաս դու ստեղծես դա պրոբլեմը, ասես Նիկոլն է մեղավոր, գնաս մեխը կոխես ծակի մեջ, պատի մեջ, շենքի մեջ, ասես Նիկոլը մեղավոր է, տեսեք պատը ծակի բանը դրել, դա չի կարելի ստեղծել։ Սա մի փոքր այդ բանակցությունների այդ Ռուսաստան գնալու առումով Նիկոլի այցը Ռուսաստան։ Հիմա սենց ասեմ, Կիշինևում սպասվում է մոտակա ժամանակներում հանդիպում, ու սկսել են նորից, ընդեղ խաղաղության թուղթը ստորագրելու, ընդեղ չգիտեմ ինչ ա լինելու, դուք ոչ մեկը տել, իզնից բռնած, ձեզնից վերջացրած, ոչ մեկը չգիտեք ընդեղ ինչ ա ստորագրելու, ինչ ա լինելու։ Գիտա ֆանտաստիկ խելացի թեմաներ էլ առաջ մի բերեք, լոգիկան մենք կարանք հետևենք, կարանք ինչ-որ ենթադրություն անենք, ու ենթադրությունը լոգիկայով սա է, եթե ինչ-որ կարևոր թուղթ պտի ստորագրվի, և պիտի պարտադրեն իխլամի, որ նա ստորագրվի այդ թուղթը, դա հավանականությունը շատ ավելի մեծ է, որ դա տեղի ունենա կամ Ամերիկայում, կամ Բրյուսելում, ես Բրյուսելի վարկած ավելի մեծ եմ հավարում։ Եթե դու կարծում եք, որ ասենք Կիշինև կգնան ընդեղ ինչ-որ սուսիկ-փուսիկ բաներ կանեն, սուսիկ-փուսիկի ստեղ բան չկա, խաղաքարտերը սեղանի վրա դրած են։ Այն օրը մեկին գրել էր, Էդվին, ինչի ես դու բաց բարձրաձայնում Արցախի անկախության այդ ճանապարհ, ինչ ես բացահայտում, թող գաղտնիք մնա։ Ժորժ ջան, դուք իսկապես կարծում եք, որ իխլամը չգիտի Արցախը ոնց կարա անկախանա, ու դրա համար չի պայքարում դրա դեմ։ Շատ լավ գիտեն, խաղապարտերը բացած է, ես դա մանրամասն եմ երբեմն բացատրում, բայց բանիմաց մարդիկ արդեն երկար ժամանակ գիտեն, որ Արցախը ունի մեկ ճանապարհ և մեկ հնարավորություն, որ անկախանա, դա այդ Կոսովոյի բանաձևին հետևելն է։ Հայաստանը ընդունում է ամբողջականությունը Ադրբեջանի, Ադրբեջանը ընդունում է Հայաստանի ամբողջականությունը, այդ ընթացքում Արցախը գտնվում է Ադրբեջանի տարածքի մեջ, բայց արցախցիների իրավունքները պաշտպանում է հանրային համաշխարհային հանրությունը, ասինքն ՄԱԿ-ի կանոնադրությամբ դա ամենաբոլորը արվում և նրանց որոշմամբ, և այդ իրավունքների մեջ մտնում է ինքնորոշման ճանապարհը, սկսում են ինքնորոշման ճանապարհ, ինքնորոշումից հետո Հայաստանն է ընդունում, դիվանագիտական ապարատը սկսում է աշխատացնել, ընդունում է Ֆրանսիան, Ամերիկան և այլն, Արցախը անկախը։ Այդ ճանապարհները, այդ քարտերը, որ դրած է, բոլորը շատ լավ հասկանում է, և Իխլամը, և Նիկոլը, և Պուտինը, և Ամերիկան, ստեղ արդեն թաքցնելու բան չկա, որ ասում եք, կգնան ընդեղ թաքուն, եսի միշտ կստորագրեն, թաքունի բան չկա։
Մարդը հելավ ասեց, ասեց Արցախը գտնվում է Ադրբեջանի ինքնուրույն տարածքի մեջ։ Դրանից ավելի ինչ ասի։ Այդ Ռոբիկն ու Սերժիկն են ձեզ միշտ խափել, Լևոնը։ Ժորթի միշտ խափել են։ Որ մենք ունենք երկրորդ Հայաստանի հանրապետություն, բայց Հայաստանը երբեք Արցախը չի բանարել, պրիզնատ եկել, ձեր լեզվով ասեմ հներ։ Չի ընդունել։ Օրինական ձևով Հայաստանը ընդունել է, որ երկրորդ հանրապետություն կա, դա Արցախն է, 7 տարածներով եւ այլն եւ այլն։ Չեն արել, որովհետեւ ժողովրդին խափել են։ Հելե խափել են, ասեն Արցախը մերն է, ցնեց գնացել են, այնտեղ ստորագրել են ազգային ժողովում օրենք են անել, որ Գեղարքունիքը, Սյունիքը, բանը հարակիցը Ադրբեջանի։ Այ քեզի բան։ Էլ խափելը ո՞նց արվում։ Այս նորը որ եկել է Նիկոլ Անգոտրելի, չի խապում ժողովրդին, ասում է ոնց որ կա, դուրդ գալիս է, դուրդ գա, չէ, ինքն էլ ասեց, ես որ ես քայլին գնամ, շատերը կան են հներից, ինձ ասելու են դավաճան, ասեց ես համաձայն եմ, հետ ճիշտ է ասում, ես որ հելում եմ, ասում եմ Կոսովոյի ճանապարհ կա, պետք է ինչ-որ մի երկրի մաս լինես, որտեղից առանձնանաս, մարդիկ կան, ինձ գրում են, դու դավաճան ես, ինձ են գրում։ Այ մարդ, ես ի՞նչ մեղավոր եմ, որ աշխարհի դրվածքը դա է, օրենքը դա է, ճանապարհը դա է, փրկությունը դա է, ես ձեզ այդ փրկությունը ասում եմ դա է, դուք ինձ ասում եք դավաճան, ես ձեզ կարամ խափեմ, ասեմ փրկությունը ոչ մի բան չանել նա, դուք ինձ ասեք դու խերոս ես, են հները կասեմ, գնամ հների կողքը կանեմ, ասեմ Նիկոլ դավաճան, ինչա առաջարկ չի եղել, շատ է եղել, եթե փող են առաջարկել, չգիտեմ ինչ են առաջարկել, արի մեր կողքը կանգնի։ Բայց ի՞նչ, ժողովրդին խափես, բան անես, որ ասենք, ի՞նչ, որ ի՞նչ է լինի, վերջում էլ տանես 10, մարդը չի խափում, Նիկոլը բացատրում, ասում է, սա է Աբստանովկան, սա է, ինչ ունենք, սա է, ինչ որ կա, դրանք հլը հերիք չի ստի վրա բռնվել են, հլը փորձում են իրանց սուտը առաջ տանեն, այն օրը նաֆտալինի հոտի, մի հոգի նաֆտալինի հոտի արգումենտ էր օգտագործում, ասում էր Նիկոլը ասեց Շուշին դժգույն է։ Արա է, օ է, զարթնի, լավ, էդի այն վաղ, որ մենք Արցախ չէինք կարող գնայինք Շուշին նորմալ տենայինք, այդ վաղ տեիք խափում, որ Շուշին լավ է, էդ իխլամը եկել է, Շուշին սարքում է, ու տարբերությունները իրանք սաղ աշխարհին ցույց են տալի, դուք Շուշի հետ սարք է, մի հատ կենտրոն է եղել, Շուշը ոչի բան չի եղել, եկեղեցի դղյակ, մղյակ, սաղ կերած, քանդար, ջարդած, եթե Շուշին դժգույն չէր, բա ի՞նչ էր, ձեր տունը, որ երկիր չի, քաղաք չի, սրբություն չի, տունը ձեր համար էլի, առել եք, ծախում եք, վաղ ուրիշ տունը, մտնում ես տունը, դրես սաղ սիրուն սարքել եք, բան եք արել, այդ ձեր տունը դժգույն չէր, այդ Սեյրան, ի՞նչ է, Օհանյանի դղյակը, որը հիմա ասում եմ, մերը չէր, չենք ապրել, այդի դժգույն չէր, այդի արդեն Ելիսյան դղյակ էր, այդի ուրիշ բան, Շիշիում բացի դժգույնությունից ուրիշ բան կար, գնում ասում են Շուշի, այ մարդ, ես Հայաստան կամ մի քանի օր եմ եղել, մի քանի գյուղ եմ մտել Երևանից 30 րոպե հեռու, ոչ հեռու, սրտաճամլի գյուղեր են, նայում ես 30-40 տարի թե որ դպրոց են սարքել, ոչ պատ են սվաղել, ոչ բան են արել, քիչ ամնում ասեք էդ էլ բան է, էլի, որ մարդ տեսած չլինի, խապեք ասեք Եվրոպայից ավելի լավ է սարկած, արա խապել, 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 ինչքան կարելի է խապել, տեսնում ես, որ սուտա էլի փորձում են աշկի դեմը նորից խապեն, այ քեզի բան, մի հատ պատմություն պատմեմ, ուրեմն մեր մոտ մի հատ հայ կար, գողություն էր անում, սուպերմարկետից գնում էր, ասենք, լստում էր մի սաբան, անդեղ լստում էր իր ժիլետի մեջ, բանի վերարկուի մեջ, բանի մեջ հանում էր, բռնում էին հաճախ, ասենք մի 10 անգամ գողանում էր, 11-րդ անգամ բռնում էին, տանում էին ոստիկանություն, ասում էին էլ չանես, կոֆե էին տալի, բաց էին թողում, գալիս էր նորից գողություն էր անում, ես չեմ ասում լավ է, վատ է, այդ մարդու գործն է, անում էր, պատճառներ ուներ, ուղղակի հետաքրքիրը գիտեք որն էր, որ այդ մարդուն 100-ից ավել անգամ բռնել են, 100-ից ավել անգամ,
պատկերացնում եք, դա ես 3-4 տարվա պատմություն եմ ասում, 3-4 տարի մեջ 100-ից ավել անգամ բռնեն գործի գողության վրա, այդ 100-ից ավել անգամ այդ մարդը պրեզիդենտ չի եկել, որ ինքը գողությունը արել, բռնել են, արա ասում են դուս ես եկել, այս երկրորդ, երրորդ, 10-րդ անգամն է նույն խանութից, ասել ենք մի արաբոր չես, ես մոռացել եմ, չեմ գողացել, ասում եմ մտա, ասում եմ մոռացա, ասայեմ, բանան դուրս եկա, ասես չես կարա հաստատես, իրանով թողնես, չես կարա, բայց սա համայն մոլորակը գիտի, որ ինքը գողություն անում, այս մեր հներինն է, ասում ես ինչ ես գողություն անում, ասում եմ բայց գողություն եմ անում, ես ինչի դատված չեմ, հոգեբանություն է, չէ, թուրքերն էլ են, չէ՞ սենց անում, ասում ես ինչ ես ցեղասպանություն գործես, ասում եմ որ ցեղասպանություն եմ գործել, ինչի մենք մեզ չեն դատապարտել, ինչի մենք հլը կանք Թուրքիայում, բայց սրանց հոգեբանությունն է, որ ինքը չի ընդունում ու չես կարում իրա վրա հաստատես, որովհետև ինքը խարդախա փող ունի կամ ասենք օրենքի ուժի վրա է եղել, չի թողել, ասում ես չես անում եղել, հիմա ես հներինն է, ժողովրդին 20-30 տարի խաբել են, հիմա եկել է մի ժամանակ, որ ցաղելնա ջրի երես ու մի ազնվորություն է եկել, որը պարզ ձևով, տրանսպարանտ բաց ձևով գործ առաջատանում, ասում են կարող է մեզ խաբի ու իրանք փորձում են իրենց սուտը առաջ տանել, ստերից մեկը մենք ունեցել ենք աշխարհի ամենաուժեղ բանակը, Նիկոլը եկա բանակը թուլացրեց, երկրորդ սուտը Նիկոլը գնաց պատերազմի բան արեց, հողերը տվեց, երկրորդ սուտը, երրորդ սուտը Նիկոլը իխլամը առաջարկել է մի քանի անգամ պատերազմը բանանեն, դադարեցնեն, Նիկոլը չի համաձայնվել, հլը սրանց բանը նայի, հոգեբանությունը նայի, գողիշ չեն ասում, որ իխլամը ասում էր հավաքեք Արցախ բանը, Ստեփանակերտ բան գնացեք պատերազմը կանգնացնեն, Լավրովյան պլանով առաջ էին գնում, միջև Շուշի պտի տայր, որ իրանք առաջ չգային, այդ ինչի պտի տար Նիկոլը, ինչի պտի հայ մարդը, որ հելը պատերազմ չի եղել, կանգնած է, ինչի պտի ինչ-որ հողտ, ասպա մի մարդ մի խումբել կասպա գիտեր չէ, որ պարտվելի է, չէ, չգիտեր, որ պարտվելու է, ես էլ չգիտեի, մեզնից շատերը չգիտեին, մենք իմացանք այն ժամանակ, երբ որ ձեր գեներալները գնացին պոստեր, ասեցին հավաքեք դուրս եկեք այդ պոստերից, հիմա էլ դատվում եք դրա համար, մենք իմացանք այն ժամանակ, որ Վանեցյանը գնաց Շուշի կռուկ տվեց, հետ եկավ Գագիկ Ծառուկյանը, Հանես Նիվաները կռուկ տվեց, գնաց տարավ Կողես նորից իր գարաժը, ով է կռվել Արցախում, ով է կռվել արցախցիների, քանի տոկոսն է կռվել, Արցախի պատերազմ էր, չէ, Հայաստանի պատերազմ չէր, քանի տոկոսն է արցախցի գնացել կռվել, իսկ ինչքան արցախցի կար Հայաստանում այդ ժամանակ պատերազմի, երիտասարդ 20-ից 18-ից 50 տարեկան տղամարդ, ինչքան արցախցի կար Ռուսաստանում միջև օրս, Սերժի Ռոբի ժամանակ ինչքան արցախցի ապրում, որ ապրել Ռուսաստանում եւ ոչ թե Արցախում, սուտ, սուտ, խապել, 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 այդ սուտը ձեր կյանքն էլ արդեն սուտ դարել, փողոց եք դուրս գալի, դուք գիտեք հլը ինքան խապել եք, դուք հավատում եք, որ դուք լավ տղա եք, դուք չկա Հայաստանում, ձեզ ոչ մեկ չի հարգում, ու այդ ստերով ինչ-որ մարդկանց քաշում եք դեռ միջև ձեր կողքը, այն Գայանեն, այդ հերոսացին մայրը, ում տարակ փուրը տվեցիք, նա միջև նստելը, միջև բռնվելը չէր հասկանում ինչ են գլխին սարկում, բռնին տարան, մի օր անցավ, նոր հասկացավ ինչ է կատարվում, ու իմի չայլոց Գայանեն ինքն է ասել, որ այդ Քոչարյանի ադվակատները իրան իրավունք չունեն պաշտպանի, այս ինֆորմացիան հստակ է, ժորժը ես ձեզ ասեմ, իմացեք, այդ Գայանեն, այդ որդեգորույս մայրը, մի քիչ այդ կնոջը հանգիստ թողեք, որովհետև նա դրանց բանի տակ է եղել, այդ ինֆլուենսի տակ է եղել, ճիշտ է, նա որ արել է շատ վատ բան արել, շատ ոչ խելացի քայլ, բայց դեռասպա գլխին եկավ, հասկացավ, որ դրանք միայն և միայն օգտագործում են իրան, և հիմա այդ վտանգը կա, որ նույնիսկ վնաս տան, որ ջրի երես դուրս չգա, ով ինչ ասե, երբ ասել, ինչ պլաններ են արել և այլ և այլ, սրանց ստերը իրանց մեջ, իրանց հարազատներին խապեն, իրանց շրջապատին խապեն, այն մարդ Արցախը ծնվել, մեծացել է, գեծ Արցախը դուք ծախեցիք, ընդեիս ծնված մեծացածները, դուք ձեր տունը ծախեցիք,
մնացած ինչ չեք ծախի, չեք խափի, բայց ի՞նչ կանեք։ Սա էլ հների ստերի մասին, նենց որ այդ նոր հանդիպումները Եվրոպայի առաջնորդների հետ, Ամերիկայի առաջնորդների հետ, մենք չգիտենք 100% ընդեղ ինչի մասին ախոսկալու, օրակարգը լավագույն դեպքում գիտի պետությունը, Նիկոլան Կոտրելին, Արարատ Միրզոյան, իվանագիտական կորպուս, դրանից ավել ոչ մեկ չգիտի։ Ես որ հելում եմ ինչ-որ բան ասում եմ, որ սենց բան կարող է լինել, դա հավանականություններով եմ խոսում, թե այնտեղ իսկապես ինչ է լինելու, ոնց, ինչ, դա մենակ գիտեն նրանք, ու իմ նման շատերը կան վերլուծաբաններ, ինչ-որ բլոգերներ, որ հելում են ինչ-որ կարծիք են տալիս բան ու շատերը ընդունում են որպես իրականություն։ Ժորժան, հավանականությունը եւ իրականությունը, փաստերը երկու տարբեր բաներ են։ Մենք փորձում ենք, տեսեք, որ վերլուծում ենք ինչ-որ բաներ, փորձում ենք հասկանանք, հետո ապագա քայլերը, երբ որ մենք փորձում ենք հասկանանք եւ ըմբռնենք, դա արդեն հավանականությունների հետ է կապված։ Որոշ փաստերը իրար կողմնելով ու փորձում ենք հասկանանք ինչ է կատարում, բայց այն առանցքային փաստերը, որի կարիքը կա, որ 100% իմանաս ինչ է տեղի ունենում, այդ փաստերը միայն եւ միայն կառավարության եւ կառավարության ամենաբարձր աստիճանի մարդկանց մոտ է լինում, մի քանի հոգի մատերիս վրա հաշված, այդ մարդիկ գիտեն ինչ է, ինչ կարգավիճակ է, ինչ թեմաներ անդեղ լինելու, ինչի մասին է խոսվելու եւ այլն եւ այլն։ Բայց ամենակարևորը ստենա է, որ մենք կարող ենք հանգիստ լինենք, որովհետեւ մենք տեսանք ինչի անդունակ Նիկոլան Կոտրելին, մեր դիվանագիտական կորպուսը, անգամ եւ անգամ մենք տեսնում ենք նրանց հմտությունը, տեսնում ենք երա պատիկ աշխատանքի եւ ջանքերի հետեւանքները, այստեղ անհանգստանալու ընդհանրապես ոչ մի պատճառ կամ կարիք չկա, եղեք հանգիստ, կապրենք, կտեսնենք, զարգացումները կլինեն, ասես կմտնեմ, միասին կքննարկենք, իմ ընկերներն էլ են որոշ մտքեր, որոշ վերլուծություններ ինձ ուղարկում եւ շփվում ենք, փորձում ենք իրար հասկանանք եւ հասկանանք, թե ինչ է կատարվում Հայաստանում եւ համայն աշխարհում, Հայաստանից դուրս։ Ժորժան, ուրեմն մի փոքր անցնենք Ռուսաստան։ Դուք իհարկե նկատած կլինեք, որ Պուտինը ինքը հիմա շատ թույլ վիճակում է, այսինքն այն առյուծը, որը կար տարի ու կես, երկու տարի առաջ, որը թվում էր նա հզոր, այդ հզորությունը նա չունի։ Երեք առաջի անգամ, կադրերը տեղադրել եմ իմեջ, առաջի անգամ հանրային հեռուստատեսությամբ Ռուսաստանի վերլուծաբաններից մեկը ասաց, որ եթե մենք ուզում ենք մեր վիճակը կարգավորենք Եվրոպայի հետ, եւ դա մեզ իսկապես հարկավոր է, որովհետեւ տեսնում ենք խնդրումների մեջ ենք, մենք պիտի կառավարությունը փոխենք, այսինքն Պուտինը պիտի գնա։ Զարմացած, վախեցած ռեակցիաները կողքից չսպասեցին իրենց, բայց մարդը նորից կրկնեց, ասեց, այո, եթե մենք այլընտրանք ենք ուզում, այլընտրանքը դա Չինաստանը չի, Հնդկաստանը չի, այլընտրանքը նաեւ որ մենք մեր վեկտորները փոխենք եւ մեր կառավարությունը փոխենք, այսինքն Ռուսաստանում սկսել են խոսալ արդեն Պուտինին հերաշնելու մասին։ Սա իհարկե, ասում են հոլանդերեն, ասում են պրիլ բխին, շատ նուրբ սկիզբ է, որը դեռ էական ոչ մի բան չի նշանակում, բայց սկիզբը դրված է։ Եթե կրիտիկական այն մակարդակին հասնի, որ Ռուսաստանը արդեն պիտի ընդդրություն անի, շատ հավանական է, որ Պուտինին հրաժեշտ տան։ Իսկ մենք գիտենք Ռուսաստանում անգլիական ձևով հրաժեշտ տալը մի քիչ ընդունված է կառավարիչների հետ, որ ասում են մկան դեղ բան, ժավել, մավել կտան, կանցկացնեն, կգնա։ Հիմա այդ նոր էրայի, նոր փուլի շեմին ենք մենք կանգնած, եւ այդտեղ Պուտինը շատ թույլ է, այդ Նիկոլան Կոտրելիի այցը երկու տարի առաջ, երկու օր առաջ, որը տեղի ունեցավ, եւ Պուտինը ասեն չոպլիկավարի խոսում էր եւ
Նիկոլը կարողացավ նրան ծուղակը գցի Իխլամի հետ։ Դա ես կարծում եմ տարի ու կես առաջ չէր հաջողվի Նիկոլին, թե Պուտինը ուրիշ մի հատ դրսևորում կցուցաբերեր, արդեն ուրիշ վիճակ արքավիճակում էր, ավելի բարձր, բայց դե ժամանակները փոխվում են, հարթակները փոխվում են, նույնիսկ մարդիկ են փոխվում, եւ ամենակարևորը այդ հարթակներում այն տեղերը, որը երկրները ունեն, դա էլ է կարող։ Եթե դու շատ ուժեղ հարցակողական կամ հզոր պաշտպանողական դիրք ունես, մարտերի նման է, էլի դու ընդեղից շատ ավելի ճկուն եւ ավելի Հայաստանի առումով հայանպաստ կարող ես քեզ դրսևորես, ու դա տեղի ունեն։ Ուրեմն այստեղ Պուտինի թուլությունը հնարավորություն է տալիս, որ Հայաստանը բազմավեկտոր քայլեր անի։ Այս ճանապարհը Նիկոլը ընտրել է մի քանի տարի առաջ, բազմավեկտորությունը, ու սա ապացուցվում է անգամ-անգամ, որ դա ճիշտ ճանապարհն է, ու համագործակցում է եւ Ռուսաստանի հետ, եւ Ամերիկայի հետ, եւ Եվրոպայի հետ, եւ Ասիայի հետ, բոլոր պարագաներում առաջ տանելով հայկական շահը։ Եվ այստեղ են ասել, որտեղ հաց ընդեղ կաց, մենք եսի այս հին հայկական այդ ասացվածք, այդ իմաստությունը ընկալել ենք որպես ինդիվիդուալ, որտեղ հաց ընդեղ կաց, բայց Նիկոլը դա ուրիշ ձև է կիրառում, ասում է Հայաստանը նույն տեղն է մնում, դա մեր հենակետն է, բայց այն երկրները, որ մեզ ձեռնտու են եւ նրանց հետ համագործակցելը մեզ ձեռա տալիս, կհամագործակցենք, որտեղ հաց ընդեղ կաց։ Եթե մեր շահը դա համալրում է եւ օգտվում է, որ մեր շահը առաջ գնա, այո, դա այդպես էլ կան է։ Ռուսաստանի թուլացումը նշանակում է, որ պատերազմը սենց տենց ավելի երկար է տևելու։ Ոչ թե Ռուսաստանը, այլ մանավանդ Եվրոպան, Ամերիկան ընտրել են երկարատև մարտելու ստրատեգիան, այսինքն կամաց-կամաց Ռուսաստանը քանդելու ստրատեգիան, որը շատ չի տարբերվում այդ սովետական տարիների շարժումներից, որը հանգեցրեց սովետի փլուզմանը, բայց այս պարագայում Ռուսաստանը սովետի հզորությունը չուներ, չունի, եւ ասենք 40-30-40 տարի ճարպլուզման այդ ճանապարհ անցնելու փոխարեն մաքսիմալ 3-4 տարի փորձում է կամաց-կամաց, ասած Քոչյանը, միջև քոքը մաշեսնեմ, եւ այս ընթացքում Եվրոպան եւ Ամերիկան մնում են զերծ, այսինքն պատերազմի մեջ չեն մտնում, կռվծնում են Ուկրաինային, կռվծնում են Ռուսաստանի հետ, կարելի ասել Ռուսաստանի առումով, որ Չինաստանը հիմա Ռուսաստանին կռվծնում է Ուկրաինայի հետ, այդպես կարելի ասել, որովհետև մեծ հաշվով երկու մեծ երկրներ են պայքարում՝ Չինաստան եւ Ամերիկա, մնացածը կողքից ունեն իրենց շահերը, Եվրոպան ավելի շատ Ամերիկայի կողմ, մանավանդ Հոլանդիան ի միջայլոց, Անգլիա, Ճապոնիա կապը շատ մեծ։ Ես այս վերջին քանի ամիսների ընթացքում հիմնականում իմ գործի առումով առաջվում եմ ճապոնական գործարանների հետ, որոնք ակտիվ են Եվրոպայում, եւ Ճապոնիան լինելով աշխարհի 3-4 էկոնոմիան, հզոր էկոնոմիան, իր Եվրոպայի գլխավոր կենտրոնները հիմնականում տեղադրել են Լոնդոնում։ Երբ որ Լոնդոնը ու Անգլիան անջատվեց Եվրոմիությունից, հիմա բացի Լոնդոնից հիմա ընտրել են ճապոնացի կելի Հոլանդիա, Ֆրանսիա, որոշ երկրներ, Հոլանդիան շատ մեծ, Հոլանդիան ներդրումներ է արվում Ճապոնիայից, բայց սրանք հենց այդ երկրներն են, ովքեր Ամերիկա մեծ, Եվրոպա մեծ, Եվրասիա ՆԱՏՕ-ի անդամներ, եւ սրանք շահագրգռված են, որպեսզի Չինաստանը չուժեղանա։ Դասեք Ճապոնիայի համար ինչ կարևոր է, որ Չինաստանը չուժեղանա, որ նրանք հարևաններ են։ Հələ Ամերիկան աշխարհի մակարդակով ինչ որ առաջինի տեղը չի ուզում զիջի, բայց Ճապոնիան հասկանում է, եթե Չինաստանում պատերազմ, Չինաստանի սահմանից դուրս պատերազմ լինի, Ճապոնիան մոտակայքում է, ունենալու է խնդիրներ, ինչ որ հողային խնդիրներ, ինչ որ ռասայական խնդիրներ ունեն իրար մեջ, այսինքն այդ առումով
համալրվել են եւ խմբեր են կազմել եւ պայքարում են իրար դիմաց։ Բարեբախտաբար մեր կապը որպես Հայաստան ներկա դրությամբ աշխարհի ուժեղների հետ է համընկել շահերը եւ մենք ինքներս մեր շահերը համագործակցել ենք եւ տեղադրել ենք այդ հզոր երկրների շահերի կողքին, որպեսզի կարողանանք առաջ գնանք։ Եվ թույլ Ռուսաստանը ինքը Իրան էլ չի կարողանում պաշտպանել, Ժորժ ջան։ Տեսեք, ամիսներ առաջ, երբ որ ես հայտարարում էի, որ հարձակումներ են լինելու, ասենք Կրասնադարում, լինելու է Վորոնեժում, Բելգորոդում, դե արդեն լինում էր, ես գրում էի։ Հիմնականում ռուսերեն էի գրում, երևում էր կամ արցախցի կամ Ղարաբաղցի, ասենց ասեմ, կամ էլ բաներն էին, Ռուսաստանի ինչ որ հայեր։ Խելքդ հացիդ հետ կերել ես, ոնց կարա տենց բան լինի, որ Ուկրաինան չեն թողնի, կխփեն, չգիտեմ ինչ։ Լավ եք դուք, հիմա հանգստացաք, Կրասնադարում խփել են բեսպիլոտնիկով, Վորոնեժում խփել են տարածքում, այդ Բելգրադում էլ տեղ գյուղ չկա, որ չեն խփել, ռուսները 8-ատ գյուղ են արդել արտահանել, հայ ենք ընտանիք, գիտեմ, այդ տարածքում խփել են, տունը տրակացրել են, դուրս նա մնացել, ոչ մի բան չունի։ Ուկրաինացի զինվորները, պադրազելենյաները այդ խմբերը, հա բոտով, լապատկեն թևը խպած, մի ձեռը լապատկա, մի ձեռը ավտոմատ, մտնում է ոտով Ռուսաստանի տարած, Բելգրադ, Մելգրադ, գնում են գյուղապետարանի շենք, այդ նկարը, այդ տաբլիցան պոկում են, հետները հետ են տանում, սիմբոլիկա էլ, ասում են, երբ ուզեն կմտնեն դուրս կգան։ Ռուսաստանի սահմանը զինվոր չկա, չունի, 90,000 մենակ Բախմուտում է փորը տվել, հիմա էլ տարը 100,000 լցրել է Բախմուտ, որյանի այդ քաղաքը պահեն, սիմբոլիկա է, Ստալինինգրադը, բայց ոչ մի նշանակություն ռազմական առումով այդ քաղաքը ինքը չունի, քաղաքի ճանապարհներ ունեն, որը ռուսները լիովին չեն վերահսկում, թուլացած միջակ։ Ատոմային զենքը տարել է այն կարտոլ բանը, Ալկաշենկոն, կարտոլի մասնագետը, այն ռոպե մեկ ասում է՝ «Я профессионал», «Профессионал», ինչից խոսում ես, ասում է՝ «Я профессионал», «Վիզնայից» է։ Հելը վայտարարած ասում է՝ «Ռուսը ստորագրել է սա ատոմային զենք է բերել ուստեղ»։ Փուրը տվին Չինաստանը, հեսա հետևանքները կլսեք։ Եթե ստորագրել է, նշանակում է Ամերիկան քայլ անելու, Ամերիկայի քայլը ի՞նչ է լինում։ Տայվանում միջուկային զենք, Տայվան, Մայմա, Ռուսաստանի հանդեպ Պոլշայում բանում ինչ որ միջուկային զենքեր բանել, Ամերիկան ամենը դրան է տանում, ես ձեզ ասել եմ, Ամերիկան ամեն ինչ անում է, որ Ռուսաստանը կիրառի ատոմային զենք, թեկուզ թե բանով ռազմական այդ ստրատեգիական ինչ որ զենքեր, թեկուզ օդում ջրի մեջ տրակածներ։ Առաջի քայլը արված է, զենքը արդեն ուղարկում է Բելարուս, ու չի բանի համար, ուղարկում անդեղ նշանակում արդեն այդ թշնամական քայլ, միջուկային թշնամական քայլ, Ամերիկայի և Եվրոպայի երազանքը կատարվում է, երկու ոտով նորից ծուղակն անգնում։ Չկա, Ժորժ ջան, չկա, Ռուսաստանը, հասկանում եք, այստեղ մի հատ ես իմ ինչ աղետ պտի լինի, մի հատ ասուպ պտի ընգնի Ամերիկայի վրա, մի երեք հատ էլ Եվրոպայի վրա, որ սրանք ոչնչանա, որ Ռուսաստանը ինչ-որ կարնա շնչի կամ շնչի։ Վերջացած է այս պատմությունը, ու վերջացավ առաջի 7 օրը, երբ որ Ռուսաստանը Կիևը պտի մտներ վերցնես, երբ որ չստացվեց, վերջացավ դա։ Իսկ այդ մնացած ցանկացած քայլ, այդ Խերսոնի Ռուսաստան հայտարարելը, այնտեղ Զապարոժիայի Ռուսաստան հայտարարել, դրանք ուղղակի ապուշություններ էին, հայտարարում է իր հողը, ուկրաինացիք այդ հողում նստած են, հիմա էլ դրել են այդ Կրիմում, ոչ մեկ չի կարող հանգստանա, սա խրամատ են փողերը, սա պլյաժներում, այդ մի հատ Կրիմ կար, կարգին մարդիկ գնում էին հանգստանալու, էդ էլ չեն կարող, էլ ի՞նչ, էդ ի՞նչ Կրիմնաշ, հե, բանեց, Կրիմ գնացած գազ, Ռուսաստանից հույսներդ կտրեք, Ժորժ ջան, մեր հայերին էլ ես ասել եմ, Մանավանդ, Վորոնեժ, Կրասնադար, այդ կոմերը, այդ բանի օբլաստը, Բելգրադ, Մելգրադ, այդ կոմերը, չեմ ասում վաճառեք, գնացեք, բայց անպայման
ձեր հայկական անձնագիրը փորձեք ստանաք, փորձեք եթե հնարավոր է Հայաստանում ինչ-որ մի հատ հող, ինչ-որ մի հատ տուն, որովհետև այդ մասը, եթե դու կարծում ես դա Ռուսաստանը մնալու ու լավ է լինելու, հավանականությունը շատ է, որ դու սխալվեք։ Դրա համար քայլել է պետք ձեռնարկել, չի կարելի սպասել մինչև վերջի մոմենտին։ Այդ նապաստակի բնազդա, որ նստում սպասում է մինչև վերջի 10 սանտիմետրը, որ աղվեսը մոտենում արդեն ուզում է բռնի, նոր փախնում է, որ հաճախ դա արդեն ուշ է լինում։ Քայլեր ձեռնարկեք, այդ հավանականությունները փորձեք ինքները չափեք, մտածեք, այդ սուտի, այդ խափելը, որը Հայաստանում են խափել տարիներ մարդկանց, Ռուսաստանում էլ են խափում եւ խափել։ Ռուսաստանում էլ են միշտ ասում, բեսմերտի պորտ, մեզնից ուժեղը չկա, ձերժավա բան, երկրի 60%-ը հազար ներողություն այդ հիմա թփերի հետևում ազուքարան նստում, կանալիզացիա չունեն, ոռոքում չունեն, 60%-ը երկրի, 75-80 միլիոն նորմալ զուքարան չունի այդ հնստի բնակչությանը։ Հասկանում եք, մի քիչ ռեալ պիտի լինել, մի քիչ պետքա նորմալ ձևով, որովհետև ձեր կյանքի մասին է խոսքը։ Ժորժան, ես հիմա կանգնած եմ Հոլանդիայի ամենահիասքանչ տեղերից մեկը, մեծ Սամոստա, ուրեմն ծովը կիսել են հոլանդացիք, տեխնոլոգիա է, շատ ուժեղ են։ Ծովի մի մասը, ուրեմն այդ կիսված մասը տարիների ընթացքում քաղցր է դարձել, դե անձրև է գալի, ծովի ջուրը չի խառնում, այսինքն լիճ է դարձել։ Մյուս մասը ծովն է, այդ հյուսիսային ծովը, ուրեմն այդ արանքում մի հատ շատ հետաքրքիր մոստ կա, կամուրջ կա, այդ կամուրջի վրա հիմա դանդաղ քշում եմ, մի փոքր ցուցադրեմ նայեք եւ եթերը այսքանով կվերջացնեմ։ Ես բոլորից ցանկանում եմ բարի օր, Աստված ձեր հետ, թող որ Սուրբ Հոգին ձեզ առաջ ուղղի, միշտ նոր հանդիպում, սիրում հարգում եմ ձեզ։